Սիրելի քույրեր, եղբայրներ, շնորհակալ ենք Աստծո ժամի համար եւ իր խոսքի համար։ Փառք ենք տալիս Աստծուն մեկ առ մեկիս համար, որ կարողացել ենք այսօրվան մեջ գանք եւ իր խոսքը լսենք եւ Աստծո հետ շփվենք։ Այսօրվա պատգամը 4-րդ թագավորած 5-րդ գլուխն է, սիրելիներս։ 4-րդ թագավորած 5-րդ գլուխ, որոշ հատվածներ կկարդամ, հետո կանցնենք խոսքին ու այդպես շարունակ։ Ուրեմն սկիզբը կվարտամ 5-րդ գլուխ 1-ից 5-րդ համարները։ Եվ ասորիների թագավոր զորագլուխ Նեյմանը մի մեծ եւ հարգելի մարդ էր եւ իր տերոջ առաջին, որովհետեւ Տերը նրա միջոցով փրկություն էր տվել ասորիներին, եւ այս մարդը քաջ զորավոր էր, բայց բորոտ էր։ Ասորիները մեկ անգամ գունդերով էին եկել ու Իսրայելի երկրից մի փոքր աղջիկ գերի տարել, որ Նեյմանի կնգա առաջին էր լինում, եւ սա ասեց իր տիկնոջը. Երանի թե իմ տերը Սամարիայում եղող մարգարեի առաջին լիներ, այն ժամանակ նա նրան կբժշկեր իր բորոտությունիցը։ Եվ Նեյմանը գնաց եւ պատմեց իր տիրոջն ասելով. «Այսպես եւ այսպես է խոսել այն Իսրայելի երկրից եղող աղջիկը, եւ ասորիների թագավորն ասեց. «Ճանապարհվիր, գնա եւ ես նամակ կուղարկեմ Իսրայելի թագավորին»։ Եւ նա գնաց եւ իր հետը վեր առավ 10 տաղանդ արծաթ եւ 6000 ոսկի եւ 10 փոխնորդ հանդերձներ, եւ նամակը բերավ, տվավ Իսրայելի թագավորին ասելով. «Եվ այս նամակը հենց որ քեզ հասավ, ահա ուղարկում եմ քեզ մոտ իմ Նեյման ծառային, որ դու բժշկես նրան իր բորոտությունիցը»։ Այստեղ տեսնում ենք, որ մի հատ փոքրիկ աղջիկ, իսրայելացի աղջիկ, որ գերի էին տարել իրան ասորիների մեջ, փոքրիկ աղջիկ, ուրեմն իր ծառայի, իր տիրոջ համար ինչքան սիրով լիքն է լինում եւ կամենում է, երանի է տալիս, որ երանի, որ մարգարեն այստեղ լիներ, կամ Նեյմանը գնար մարգարեի մոտ, որ բժշկությունը ստանար։ Տեսնում ենք, որ այս աղջիկը այդ երանությունը տալիս է թե տերոշ բժշկության համար, եւ թե այն հավատքի համար, որ այդ փոքրիկ աղջնակի սրտում մեջ կար, որ իր Աստծո պարծենում է, հպարտանում է եւ վստահում է, ասում է. «Եթե իմ տերս գնար, եթե տեսներ այդ մարգարեին, հաստատ կբժշկվեր»։ Այսինքն այդ փոքրիկ աղջիկը այդ վստահությունը եւ այդ պարծանքն ուներ իր հավատքի եւ իր Աստծո նկատմամբ, եւ հավատում էր այդ բժշկությանը, Աստծո բժշկությանը, եւ այն սերը, որ իր մեջ կար իր տերոջ հանդեպ։ Եվ տեսնում ենք, որ այդ սերը ինչ մեծ գործ է գործում, սիրելիներս։ Երբ որ մենք վստահում ենք Աստծուն, երբ որ չենք նայում մեզ, կարողանում ենք մեծ գործեր անենք, մեծ շարժումներ անենք եւ մեծ փոփոխություններ թե մեր մեջ եւ թե մեզանից դուրս այդ փոփոխությունները կատարվի։ Ինչպես որ տեսնում ենք, որ այդ փոքրիկ աղջիկը, երբ որ պատմում է, տեսեք ինչ ձևի բնավորություն վարքագիծը դրսևորել, որ իր տիկինը հավատացել է այդ փոքրիկին։ Մի հատ փոքրիկ գերի աղջիկ, պատկերացրեք, իր տերոջ տան մեջ այդ ձև ազդեցիկա դարձել, որ իր տիկինը հավատացել է, եւ իր տիրո, իր ամուսնուն ասել, ամուսնին հավատացել է թագավորին ասել, մի հատ մեծ շարժում առաջացրել այդ թագավորության մեջ։ Այս շատ կարևոր է, սիրելիներս, որ մենք չնայենք մեզ, չնայենք մեր իրավիճակին, մենք գերության մեջ ենք եւ մեր խոսքը ազդեցիկ չի։ Այն սերը պիտի մղի մեզի, որ մենք խոսենք, անկախ ինչ միջավայրում ենք, որ մենք ապրում։ Երբ որ մենք նայում ենք մեզի, մենք բերաներս փակում ենք, այդ լինում է հենց այն, որ չպիտի անենք, այն սատանայի կամքը։ Բայց երբ որ նայում ենք մեր Տեր Աստուն, ամեն եւ անկախ իրավիճակից մենք մեր հավատքն ենք խոսում, մենք մեր Աստծով ենք պարծենում, այն ժամանակ Աստված չի մերժում մեր սերը, մեր հավատքը եւ այդ վստահությունը, որ մենք Աստուն ունենք, եւ մի մեծ գործ է կատարվում, մի մեծ գործ է կատարվում, տեսանելի գործ, ինչպես որ տեսնում ենք, որ
Es փոքրիկ աղջնակի տերը երթումա թակավորի մոտ պատկերացրեք զորագլուխ ինչքան պիտի վստահի այդ փոքրիկ աղջնակին որ երթա թակավորին դիմի թակավորը էլի հավատա նամակ տա եւ ինչքան հարստություն սրանք որ կարդում եմ 10 տաղանդ արծաթ 6000 ոսկի մեծ հարստություն ա որ թակավոր այդ նայմանը վերցնում ա որ գնա դեպի մարգարենը մենք տեսնում ենք այս պետրոսի պատմության մեջ էլ որ երբ որ Հիսուսին տեսնում է ջրերի վրա քայլելիս ասում է Տեր ես էլ ուզում եմ գամ քանի որ նայում է Հիսուսին նայում է իր աստուն քայլում է այդ ջրի վրա բայց երբ որ նայում է ալիքներին ու նայում է իրան խորտակվում է այսօր մենք էլ կանչված ենք սիրելիներս որ մենք աստուն նայենք ոչ թե մեզ մենք ամենս մարդ ենք ու տկար բայց երբ որ աստու զորությունը մեզ հետ լինի երբ որ այդ հավատքը մեզ հետ լինի ամեն դժվարություն հարթվում է Եվ տեսնենք մենք մեզ ինչպես ենք պատկերացնում, ինչպես որ Հեսոն ու Քաղեբը։ Հիշում եք Իսրայելից լրտեսներ գնացին լրտեսելու, ասան որ այդտեղ հսկաներ են ապրում, շատ լավ այգիներ կա, ինչ պտուղներ, մրգեր, բան կա, բայց մենք մեր աչքին մորեխ էին եւ նրանց աչքին էլ մորեխ էին դուք եթե լրտես եք գնացե այդ մարդիկ ձեզ չեն տեսե որտեղից դուք պատկերացրիք որ իրանք էլ ձեզ մորեխ են տեսնում ուրեմն կարևորն այն է որ մենք մեզ ինչ պատկերացնենք եթե մենք մեզ մորեխ ենք պատկերացնում ինչպես որ այդ իսրայելացիք որ գնացել էին լրտեսելու իրանք իրանց փոքր են համարում միշտ էլ պիտի իրանց աստուն նայեն ոչ թե իրանց այդև տկար պատկերացնեն մարդը երբ որ ինքը իրան մորեխ է տեսնում մտածում է որ դիմացիներն էլ իրան մորեխ են տեսնում աստու խոսքը այդ ասում սիրելիներս եթե մենք մեզի ոչինչ համարենք բայց մենք երբ որ աստուն հավատում ենք աստու մեջ զորավորներ ենք քահանաներ ենք եւ մեր խոսքը մեր աղոթքը մեր գործը արժեք ունի աստու համար եւ գործը կատարում սիրելիներս մենք այդպես պիտի նայենք մեր հավատքի կյանքին եւ մեզ եւ այդ ժամանակա որ կարողանում ենք մեզ փոփոխություններ առաջ բերենք տեսնում ենք որ մի հատ փոքրիկ աղջնակ ոնց է մեծ փոփոխություն առաջ բերում երկու հատ թակավորություն շարժում է իր մի հատ խոսքով մի հատ վկայությունով Երանիով Երանի Մենք ինչքան ենք Երանի տալիս մեր շրջապատի համար այդ փոփոխությունները Տերը կատարի։ Ինչքան ենք փափակում, ինչքան ենք վստահում, ինչքան ենք աղոթում, սիրելիներս։ Թե ասորիների թակավորության մեջ շարժում առաջացրեց եւ թե Իսրայելի թակավորության մեջ։ Մի հատ փոքրիկ աղջնակ, մի հատ աղջիկ գերի։ Պատկերացրեք այն օրոք։ Հիմա դեռ հələ կանանց ինչ որ չափով գնահատում են, իրաց խոսքը արժեք ունի, բայց պատկերացրեք այն ժամանակ գերության մեջ աղջիկ ու փոքրիկ աղջիկ Դասը ոնց կարելի է մեր փոքրիկ աղջիկ գերության մեջ երկու թակավորություն շարժում է ինչու որտեվ հավատում է վստահում է աստուն պարծենում է աստուն աստո պարծենում է հապարտանում է եւ աստված էլ հարգում է եւ գործ է կատարում սիրելիներս այդ է որ մենք պիտի փոքրիկի նման հավատանք աստուն հիշում եք Նիկոդեմոսին ասում եմ չէ փոքր նորից չծնվեք չէ կարող աստու արքայությունը մոտ գործել ինչի որտեվ երեխան փափուկ է ճկուն է ամեն խոսքը ընդունում է եւ ծալվում է մենք էլ աստու դիմաց պիտի այդ ձև լինենք ինչ որ հավատում ենք որ աստված մեր սրտի հետ խոսում է մեր հոգու հետ խոսում է մենք պիտի ընդունենք եւ փոխվենք Փափուկ լինենք, չխստացնենք մեր սրտերը, եւ երեխային նման հավատանք վստահենք, եւ Աստված մեր մեջ գործում է, եւ մեզ գործերա գործում, թե մեր ներսը, եւ թե մեզանից դուրս։ Այդ շատ կարեւոր է, սիրելիներս։ Հիմա ասենք, ուրեմն առաջ, ուրեմն Նեյմանը այդ մեծ ամբողջ հարստությունով եւ թագավորի նամակով գնում է Իսրայելի երկիրը։ Իսկ Իսրայելի թագավորը անհանգստանում է, վախենում է, ասում է, «Այս ասորիներ ուզում են հարձակվել մեր վրա, դրա համար մի անկարելի բան է մեզանից ուզածել»։ Եվ իսկ տեղյակ չի լինում, որ նման մարգարե կա իր երկրում։ Իսրայելը որպես աստու ժողովուրդ, որպես աստու ազգ Թագավորը չի իմանում, որ իր երկրի մեջ ինչ կա եւ ինչ չկա։ Հանդերձը պատվում է, սուք անում, վայ, ինչ կելի, պատերազմ կելի, մարգարեն լսում է, հասկանում է, լսում է, որ ինչ է պատմությունը եւ ինքն է ուղարկում թագավորին խոսք, որ դու մի անհանգստացի այդ մարդուն ուղարկի ինձ։
Ուրեմն Նեյմանը իր ամբողջը զորքերով ու կարքերով ու հարստությունով ու նամակով գնում է հասնում է Եղիսեի տան դուռը, Մարգարեի դուռը։ Ուրեմն ես կկարդամ 5-րդ գլուխ 9-ից 14-ը համարները։ Եվ Նեյմանը գնաց իր ձիերով ու կարքով ու կանգնեց Եղիսեի տան դռան մոտ, և Եղիսեն պատգամավոր ուղարկեց նրա մոտ ասելով. «Գնա և 7 անգամ լվացվիր հորդանանումը, և մարմինդ քեզ մոտ կդառնա և կմաքրվիս»։ Բայց Նեյմանը բարկացավ և գնաց ասելով. «Ահա, ես կարծում էի, թե անպատճառ ինձ մոտ դուրս կգա և կկանգնի, որ Եհովա Աստծո անունը կկանչի ու ձեռքը կդնե այն տեղի վրա, և այն ժամանակ որոտությունը կբժշկե, միթե Դամասկոսի Աբանա և Փարփար գետերը Իսրայելի բոլոր ջրերից լավ չեն, միթե նրանցում չէի լվացվիլ ու մաքրվիլ»։ Եվ նա հետ տարավ գնաց բարկությամբ։ Բայց նրա ծառաները մոտեցան և խոսեցին նրա հետ և ասեցին. «Ով հայր, եթե Մարգարեն քեզ մի մեծ բան ասած լիներ, չէիր անիլ, ուր մնաց, որ քեզ ասես լվացվիր և կմաքրվես»։ Եվ նա վայր իջավ և 7 անգամ թաղվեցավ հորդանանի մեջ Աստծո մարդի խոսքին համեմատ, և նրա մարմինը հետ դարավ իբրև մի փոքր տղայի մարմին, և նա մաքրվեցավ։ Այստեղ տեսնում ենք, ինչ ենք տեսնում։ Ուրեմն Աստծոյի Նեյմանը հպարտ, բարկասկոտ և բորոդ։ Ինչ անում, մտածում է, որ երբ որ ինքը այդ կարքերով ու ձիերով ու հարստությունով, այսինքն մտածում է, ինչ ազդեցություն կթողնի Աստծո մարդու վրա, մտածում է, պիտի գա, պիտի տեսնի, պիտի կանգնի, պիտի կանչի, հետո նոր բժշկի։ Ինքը իր պատկերացումով մտածում է, Մարգարեն պիտի գործի, բայց Մարգարեն ինչ անում, հենց ներսից ասում է, գնա լվացվի, 7 անգամ հորդանային ջուրի մեջ լվացվի, կբժշկվես։ Այս ոնց որ իր հպարտությունը տե վիրավորվում է, ոնց կարելի է, պիտի գար, պիտի ես աներ, են աներ, ու բարկացած ուզում է վերադառնա։ Հիմա տեսնում ենք, ըստե ինչ է, ըստե տեսնում ենք, որ մարդը, երբ որ Աստուն է դիմում, երբ որ դու երկիրը թողած, ուրիշ երկիր ես գնաց, պիտի անես այն ինչ, որ պիտի անես, քո մտածածը պիտի փոխես։ Եվ այդ է, որ ասում եմ, երբ որ Աստուք խոսքը ինչ է ասում, Ռոմացի 12:2 ասում է, նորոգվեցեք ձեր մտքի նորոգությունով, տեսեք ինչ է Աստուք կամքը, բարին, կատարյալը, հաճելին, մոռացեք աշխարհի ինչ ասում, մոռացեք այն ժամանակ ինչ եք մտածել, տեսեք Աստուք կամքը ինչ է, Աստուք խոսքը ինչ է ասում, Աստուք ծառան ինչ է ասում, ասում է, դու պիտի ինչ անես, պիտի այդպես հորդարանում լողանաս, այդ լողանալ իրա երկում էլ կար, գետն էլ կար, բայց Աստված ուզում է, որ ինքը ինչ անի, ինքը ուզում է, որ այդ իր միտքը փոխի, այսինքն հնազանդվի Աստու խոսքին, թե կոս կարող է նույն գետը իր երկրում էր լինել, բայց եթե կարևոր չունենա, որ այդ ձից իջնի, այդ հպարտության ձից իջնի և հնազանդվի Մարգարեի խոսքին, ըստ էդ է այդ է սիրելիներս։ Մենք պիտի մեր միտքը փոխենք, պիտի փոխենք և Աստու մտքի մենք անենք, որպեսզի Աստու բժշկությունը մեր վրա գա։ Նեյմանը ինչ արավ, Նեյմանը եկավ իր ձիուց իջեց, ձիուց իջեց և գնաց և իր ծառանների խոսքերով գետում լվացվեց։ Եթե որ լվացվեց, ինչ է լավ, իր բորոտությունն էլ լավացավ, այսինքն առաջի բան, Նեյմանը երկու ձևի հիվանդություն ուներ, թե այդ բորոտությունը մարմնին է և թե մեղքը, այդ հպարտությունը, բարկոցկությունը, և Աստված երկուսն էլ բժշկեց, այդ սատանի ձիուց իջեցրեց, այդ իր հպարտությունը կոտրեց և հետո բժշկեց։ Այդ բորոտությունը մի հատ հիվանդություն է, որ մարմնի մսերը ուտում է, տեսանելի մի բան է, որ կյանքը մարմինը դեպի մահ է տանում, նույնպես մեղքն է, սիրելիներս, մեղքն էլ կյանքը և այդ օրհնությունը, որ Աստված մեզ տվել է, մեզանից կրծում է, ուտում է և մեզի տանում է դեպի մահ, նույն բանն է, ինչ որ մեղքը մեր հոգու վրա է կատարվում, բորոտությունը մեր մարմնի վրա է կատարվում, սիրելիներս։ Եվ Աստված Նեյմանին բուժեց թե իր հպարտությունից, թե իր մեղքից և թե այդ մարմնի հիվանդությունից։ Այսինքն ինչ, այսինքն իր մեղքը թողեց, ապաշխարեց, հետո եկավ ինչ արավ, մեղքերը թողվեց, հետո գնաց լողացավ, լվացվեց,
Մեղքերի թողություն ստացավ, հետո գնաց մկրտվեց, ջուրի մեջ լողացավ, մաքրվեց իր մեղքերից եւ հետո այդ իր բժշկությունը անցավ եւ այդ իր հպարտությունը իր մեղքը անցավ։ Այսինքն մինչեւ մենք մեր մեղքերը չխոստովանենք, մինչեւ մեղա չկանք, մինչեւ չմկրտվենք, մինչեւ Աստու խոսքը չկատարենք, մենք այդ բժշկությունը եւ այդ ազատությունը, որ Աստու խոսքն ասում մեղքից, մենք չենք ստանա սիրելիներս։ Այս ցույցը տալի, որ մենք պիտի Աստու խոսքի համաձայն անցնենք այդ ճանապարհը։ Մեր մտքերը թողնենք եւ տեսնենք Աստված ինչ է ուզում մեզանից եւ հենց այդ էլ կատարենք։ Տեսնենք այստեղ այլ ինչ է կատարվել։ Այստեղ այլ ովքեր կային Նեյմանի ծառաները։ Նեյմանի ծառաներն էլ են փոքրիկ աղջիկի նման, այն աղջիկը իսրայելացի էր, Աստուն հավատում էր, բայց այս Նեյմանի ծառաները անաստված էին։ Անաստված էին, չէ՞։ Ուրեմն իրանց սերը մղեց, իրանց սերը դեպի իրանց տերը մղեց, որ համոզեն իրանց տերոջը։ Ուրեմն տեսնում ենք, որ սերը ավելի բարձրական հավատ կամ անհավատություն, որտեվ թե աղջկա մեջ գործեց սերը եւ թե այս անհավատների մեջ սերը գործեց, որ իրանց տերոջը համոզեն, որ ինչ կել է, մենք եկել ենք, համոզեցին, գնա լվացվի, ծանր բան չի ուզում, դժվար բան չի ուզում, մի հատ լվացվել ա էլի, ու համոզեցին տերոջը տարան դեպի այդ ճանապարհը։ Մենք ինչքան ենք սիրելիներս մեր շրջապատին համոզում, անտարբեր ենք մնում, թե համոզում ենք։ Տարբեր առիթներ չեն փնտրում մեր շրջապատին համոզենք, որ ազատվեն իրանց բորոտությունից։ Աստված ու մեզ բան չի ուզում, ասում ա պաշխարեք, մկրտվեք եւ իմ աշակերտները դարձվեք, կփրկվեք մեղքից, մահից կփրկվեք, բորոտությունից, հիվանդությունից կփրկվեք, դժվար բան չի ուզում։ Արդյոք մենք էլ մեր շրջապատի հանդեպ այդքան սրտացավ կանք, այդքան սեր ունենք, ինչպես այս անաստված ասորիների, ասորի Նեյմանի զինվորները, մենք պիտի մեր շրջապատի հանդեպ անտարբեր չլինենք, անկախ դրանից, որ մենք հոգևոր կյանքում որ աստիճանի ենք, որքանով ենք զորեղ, որքանով ենք տկար, կապ չունի, երբ որ հավատում ենք, երբ որ հավատում ենք, այդ սերը մեր մեջ գործում ա, սիրելիներս, եւ մենք պիտի այդ օգտագործենք ամեն տեղ, ամեն ժամանակ։ Նոր երգի մեջ հենց այդ ենք երգում, չէ՞։ Մենք ամեն առիթ պիտի օգտվենք, որ մեր շրջապատին այդ սերը, որ կա, իրանց տանենք դեպի հորթանան գետը, տանենք, աս համոզենք, տանենք, ասենք լվացվեք, մաքրվեք։ Մենք ինչ ենք անում, մենք մեր ժամերը, մենք օրերը ո՞նց ենք օգտագործում։ Պիտի մտածենք, սիրելիներս, եւ այդ սերն ա, որ մեր մեջ պիտի գործի։ Ուրեմն տեսնում ենք, որ սերը մեծ գործոնա, թե հավատացյալի եւ թե անհավատի մեջ։ Սերը մեծ գործեր ա կատարում։ Բայց նախ պիտի ինչ անենք, պիտի տեսնենք, այդ փոքրիկ աղջիկը տեսնում էր, որ իր տերը բորոտ է, այդ զինվորները տեսնում են, որ իր տերը երկար ճանապարհ եկելը, հիմա ուզում է անտեղի չերթա լողանա հորթարանի մեջ։ Ուրեմն այդ սերը գործեց եւ իրանք տարան, բայց ինչ են անում, արդյոք իրանք սպասելիք ունեին։ Օրինակ այդ փոքրիկ աղջիկը իր տերից կամ տիրուհուց ինչ-որ սպասելիք ուներ, չէ՞։ Կամ զինվորները զինվոր էին, իրանց տերը ինչ պիտի աներ իրանց։ Ուրեմն մենք պիտի առանց փոխադարձ ակնկալիքի այդ մեր սերը գործի դնենք։ Մի բան, որ ցավոտ թեմա է, որ ես ինքս էլ շատ եմ նկատել, որ մենք փոխարեն մենք աղ լինենք եւ ազդենք մեր շրջապատին, աշխարհին, աշխարհն ա մեզի ազդե։ Այսինքն եթե ինչ որ մեկի համար լավություն ենք անում, շուտ ուզում ենք ինչ որ բան դիմացինից ստանանք։ Այդ աշխարհը միթե այդպես չի անում, միթե սովորական մարդիկ այդպես չեն անում, լավության դիմաց լավության են ակնկալում, բայց Տերն ասում է՝ ձրի առերեք, ձրի տվեք։ Մենք գալիս ենք Աստու խոսքը, Աստու գործը, այն բարությունը, որ ըստ Աստու խոսքի անում ենք, մենք ծախում ենք։ Եթե լավություն ենք անում մեկ անգամ, երկու անգամ, արդեն երրորդ անգամը սպասելիք ունենք։ Եվ այդ տիրոջ խոսքն այս բարերը զզվելի եւ զազրելի է։ Մենք պիտի առանց դիմացինից որևէ ակնկալիք ունենանք, մենք մեր գործը գործենք։ Մենք անպիտան ծառաներն ենք Աստու, մենք սիրո ծառաներն ենք։
Պետք է գործենք եւ ոչ մի բան սպասելիք չունենանք։ Եթե ոչ այն ալինում որ ոչ ոք անգամ հավատացյալիս ոչ մի բան չի ուզում խնդրի, որտեւ իմանում է որ պարտ կմնա, վաղը պետք է ինչ-որ ձևով հետ վճարի։ Եվ այդ աստու առաջին զզվելի է, աստու աշկի առաջին զզվելի է սիրելիներս, պիտի հեռու մնանք։ Այսօր մաքուր սերը, անխարդախ սերը ինչ է, անխարդախ սերը նրան բերեց, որ Նեյմանը իր բորությունից և մեղքից բժշկվեց։ Եվ ինչ է իր բանը, իր նշանը, ուրեմն շարունակությունը կարդում ենք, որ ինքը ինչքան այդ հարստությունը, որ բերել էր, այդ Եղիսեն չի ընդունում իրանից, ասում է չէ, դրանք ամենը տար մենք պետք չունենք այդ բաները, մենք ձրի պիտի գործենք աստու գործը, երբ որ մենք բան ենք ցանկանում դիմացինից, այդ աստան աստու գործը հարցի տակ ենք տանում, այսինքն աստված էլ ինչ-որ բան է ուզում մարդկանցից, եթե լավու չունանի, մենք այսինքն խայտառակում ենք մի խոսքով մեր հավատը, այդ ձև չի։ Եղիսեն ոչ մի բան չընդունեց, ասավ մենք ոչ մի բան պետք չունենք եւ ամենը հետ տարավ։ Ասավ ուրեմն դե լավ, ես խնդրում եմ որ մի երկու բեռ ջորի այս հողերից ստեինը տանեմ, որ իմ քաղաքում իմ երկրում հենց այդ հողի վրա երկրպակություն անեմ։ Եվ ասում ավ որ ես ինքը թակավորի մեծ մարդ էր, թակավորի առաջ էր կանգնում, ասում ավ մենք եթում ենք այդ չաստվածի տաճարը, եթե ես հանկարծ երկրպակում եմ, այդ իմ գործը սա թողտեր ինձ ների, ես ինչա ցույց տալի, այսինքն մեծ փոփոխություն է լինել Նեյմանի մեջ, ինչի, որտեվ այդ որ հողը ուզում տանի, այդ ինչ ոնց որ մի հատ այն ժամանակ անաստվածներ կարծում են որ որտեղ որ այդ բանին է պատկանում, այդ չաստվածին է պատկանում, այդ իրա տեղը եթե աղոթեն ավելի գլսի իրան ձայնը, դրա համար իրա ձևով ուզում էր տեղի հողը տաներ, որ Եհովա աստու հողի վրա աղոթեր, որ աստված իրան ավելի լսելի լիներ, այսինքն այդ իրա իմացած ձևով աստու սեր էր հայտնում, հասկանում եք, այդ այսինքն աստուն սեր էր հայտնում, ուզում էր այն ինչ որ աստուն էր տաներ, որ այդ հողի վրա, որ մտերիմ էր հարազատ էր աստուն կարդար, եվ այն կոմից էլ ասում ա որ ես ասում եմ Ռեմոնի տաճարը հանկարծ աստված ինձանից չնեղանա, այսինքն աստու վախն էր արդեն եկե իրա մեջ, չէր ուզում աստու սերը, աստու բժշկությունը կորցներ, ես ամեն ցույց է տալի որ իսկապես աստված այդ Նեյմանին դիպչեր էր ու բժշկեր էր։ Մենք որքան ենք վախենում աստուց և որքան ենք վախենում, որ իրա սերը կորցնենք, վախը ինչ է, վախը այն է որ դու աստուն գտնես և իրան կորցնես, դժողքը ինչ է, դժողքը այն է որ դու աստուն ներկայություն վայելես և հետո չունենաս, երբ որ զգաս որ աստված էլ արդեն քեզ հետ չի, այդ տխրություն, այդ դժբախտություն և այդ հենց ինքը դժողք կնա սիրելիներս, մենք որքանով ենք վախենում մեր հավատքի կյանքի համար, որքանով ենք դողում, որքանով ենք պայպայում, այս հարցը։ Աստված ասում է մնացեք իմ սիրո մեջ, սիրելիներս։ Հիմա տեսնենք, ուրեմն այդ աստու մարդը Եղիսեն մի հատ ծառա ուներ, անունը Գեյզի։ Հիմա շարունակությունը կարդում եմ, ուրեմն 5-րդ գլուխ 20 և 21-ը։ Եվ Գեյզին աստու մարդ Եղիսեի ծառան ասեց. «Ահա իմ տերը խնայեց այս ասորի Նեյմանին նրա բերած ձեռքիցը առնելու. Կենթանի է տերը, եթե ես չվազեմ նրա հետևից և նրանից մի բան չառնեմ»։ Եվ Գեյզին վազեց Նեյմանի հետևից, և Նեյմանը տեսավ մեկը հետևից վազ էր տալիս, և նա վայր թռավ կարքիցը նրան դիմավորելու և ասեց «խաղաղություն է»։ Եվ նա ասեց «խաղաղություն է»։ Ուրեմն տեսնում ենք այս աստու մարդ Եղիսեի օգնականը Գեյզին այդ ամեն ինչը տեսնելով էլ մոռանում է աստված ու աստու մարդ ու ամեն ինչ, վազվում ասում ա ես պիտի երթամ անպայման այս ամեն բերածից ինչ-որ բան ինձանով անեմ, ու երբ որ վազումը հերվիս Նեյմանը, այդ Նեյմանը որ կարքերով ու ձիորով էր եկել ու տենց հպարտ էր ու չէր ուզում իջներ ու չէր ուզում այդ հորդանան լողանալ, հիմա ես տեսնում եմ հերվիս գալիս է արդեն ցած է գալիս, այսինքն իր հպարտությունը արդեն կոտրվել էր, բժշկվել էր, հասկանում եք, ցած է իջնում, գնում է որ դիմավորի այդ մարդը ծառան,
Հələ ոչ թե ինքը Եղեսեն, ծառային տեսնի ինչա, ինչու է եկե ու ասում է խաղաղությունա։ Ուրեմն ստե գալիս է Գեյզին եւ սուտ է խոսում։ Էս հիմա էս մասերը դուք հետո կկարդա, Գեյզին գալիս է Մարկարայի անունից սուտ է խոսում, ասում է երկու հատ Մարկարայի տղաներ եկել են, մեկի հագուստ ու մեկի արծաթ ու էս այն տուր ինձի, ու ինչ որ բան վերցնում է այդ Նեյմանից եւ վերադառնում է։ Վերադառնում է եւ Եղիսեն աստու հոգին իրան ցույց հա տալիս, որ էս ինչա կատարվե, եւ Գեյզին վերադառնում է դեպի իր տունը, այդ ամեն ինչը, որ Նեյմանից վերցրել էլ թաքցնում է եւ այդ մա Եղիսեի առաջը կանգնում է։ Այստեղ տեսնում ենք ինչա կատարվում, տեսնում ենք Նեյմանը, որ անհավատ էր, հավատքի ա եկել, ես Գեյզին, որ աստու մարդի ծառաներ վազում է աշխարհի ու վազում է փողի հետևից։ Հասկանում եք ինչա կատարվում, մեզ դժբախտություն, մենք տեսնենք ինչ պիտի անենք, ես Գեյզին աշխարհի այդ ցանկությունները, աշխարհի հարստությունը իր աչքերը կուրացրել էր, սուտը սուտի հետևից, սուտը սուտի հետևից, մինչև գալիս է աստու այնտեղ, որ աստու խոսքը, աստու մարդը իրան ինչ է ասում, ասում է, ասում է, արդյոք հիմա ժամանակն է արծաթ առնելու եւ հանդերձներ, ձիթենիներ, այգիներ, արջարներ ու ծառաներ ու աղախիներ առնելու, ուստի Նեյմանի բորոտությունը քեզ եւ քո սերունդի սերունդին փակչի հավիտյան, եւ քո սերունդը սերունդուն փակչի հավիտյան, եւ նա դուրս եկավ նրա առաջիցը ջունի պես բորոտ։ Ուրեմն Եղիսեն բարկանում է այս Գեյզի վրա, Մարկարեն բարկանում է իր ծառայի վրա, ասում է, «Էս ի՞նչ ես արել դու»։ Այսինքն բացի այն, որ այդ իր ցանկությունը, այդ փողի ու հարստության, բացի որ իրան կործանելա, աստու խոսքնալա գործի տակ, խոսքը հարցականի տակ տարը, չէ՞, որ աստված ձրի չի աշխատում, աստված պետք ունի ձեր փողին, բայց այդպես չի, ասում է, ձրի եմ տալիս, ձրի էլ տվեք։ Եվ ես շատ մեղ կա, մենք եթե նման բաներ ենք անում, մենք լավություն ենք անում, եւ լավության դիմաց ինչ որ բան ենք սպասում, ճիշտ Գեյզի նման աստու խոսք ենք խայտարակում, մեր հավատն ենք խայտարակում, մեր եկեղեցին ենք խայտարակում, այդպես չի։ Որովհետև աստված ձրի է մեզ բժշկե, ձրի է մեզ փրկե, ուրեմն մենք էլ պիտի ձրի տանք, սիրելին ես, պիտի թողնենք այդ աշխարհի նմանվելը, պիտի մեր միտքը փոխենք, մեր միտքը պիտի աստու խոսքի հետ մեկ անենք, սիրելիներս, եւ այն ժամանակ աստու սերը մեր մեջ կգործի։ Գեյզին ինչ կարող էր ելեր, սիրելիներս, Գեյզին աստու մարդի ծառան էր, ամեն այդ հրաշները, որ Եղիսեի ձեռքով աստված արել, տեսնելով կարող էր ինքն էլ նույն աստու մարդը դառնալ։ Մենք գնում ենք, ուրեմն հիմա երկրորդ գլուխը հենց նույն բանի, չորրորդ թագավորած երկրորդ գլուխ կկարդան, որ ուրեմն Եղիսեն Եղիայի ծառան ա եղե, նախքան որ ինքը Մարկարե լինի, նախքին Մարկարեի ծառան ա եղե, Եղիայի Մարկարեի ծառան ա ելը, եւ ես կարդում եմ այս հատվածը, ուրեմն չորրորդ թագավորած երկրորդ գլուխ 1-6 համարներ կկարդամ։ Եվ եղավ, որ Տերը Եղիային մրրիկով երկինքը վեր բարձրացնելու ժամանակին Եղիան եւ Եղիսեն գնացին Գաղգահայից, եւ Եղիան ասեց Եղիսեին. «Դու այստեղ մնա, որովհետեւ Տերն ինձ մինչեւ Բեթել է ուղարկել»։ Եւ Եղիսեն ասեց. «Կենթանի է Տերը եւ կենթանի է քո հոգին, եթե ես քեզ թողնեմ»։ Եվ գնացին Բեթել, եւ Բեթելում եղող մարգարեների որդիկը դուրս եկան Եղիսեի մոտ եւ նրան ասացին. «Գիտես արդյոք, որ այսօր Տերը վեր է առնելու քո տերոջը գլխիցդ»։ Եվ նա ասաց. «Ես էլ գիտեմ»։ Լսեցեք, եւ Եղիան ասեց նրան. «Այստեղ մնա, Եղիսե, որովհետեւ Տերն ինձ Երիքով է ուղարկել»։ Եւ նա ասաց. «Կենթանի է Տերը եւ կենթանի է քո հոգին, եթե ես քեզ թողեմ»։ Եվ գնաց Երիքո, եւ Երիքովումը լինող մարգարեների որդիկը մոտեցան Եղիսեին եւ ասացին նրան. «Գիտես արդյոք, որ այսօր Տերը վեր է առնելու քո տերոջը գլխիցդ»։ Եւ նա ասաց. «Ես էլ գիտեմ»։
Լրացեք եւ Եղիան ասաց նրան. Այստեղ մնա, որովհետեւ Տերն ինձ հորթանան է ուղարկել եւ նա ասաց. Կենթանի է Տերը եւ կենթանի է քո հոգին, եթե ես քեզ թողնեմ եւ երկուսն էլ գնացին։ Այստեղ տեսնում ենք, որ Եղիսեն ինչքան պինդ կպած էր Եղիային։ Մի ռոպե անգամ իրան մենակ չէր թողնում։ Երեք անգամ Եղիան ասաց գնա, թող ես պիտի այսինչ տեղն ետամ։ Ասաց կենթանի է Տերը, եթե ես քեզ թողնեմ։ Պինդ կարճած կպած էր իր մարգարեին և հետևում էր իր գործերին։ Ինչի՞, որտեղ նախանձա խնդիր էր Աստծո նկատմամբ։ Ուզում էր, որ մարգարեի օրնություն իրան էլ հասնի, ինքն էլ սովորի և ինքն էլ Աստծո մեջ աճի։ Մենք որքան ենք Աստու մարդկանց հետ շփվում, որքան ենք Աստու խոսքի հետ առնչվում, որքան ենք գործում Աստու խոսքը, որքան մեր կյանքի մեջ տեղ ունի Աստու խոսքը եւ Աստու մարդկանց հետ շփվելը, ինչքան կարեւոր է, որտեւ շատ բաներ ենք սովորում այդ ընթացքում։ Իրանց կյանքից, իրանց այն գործերից, որ Աստված իրանց կյանքում է կատարել, այդ հրաշներից մենք ինչու ենք թուլանում, որտեւ իրար չենք քաջալերում։ Իրար հետ չենք շփվում, իրար հետ չենք խոսում։ Մեր այն գործը, որ Աստված մեր մեջ կատարում է, իրար հետ չենք իսվում, սիրելիներս։ Եվ այդ նախանձախնդրությունը պիտի մեր մեջ բորբոքենք։ Այսպես որ Եղիսեն կպնում է Եղիային, ասում է, Աստված իմ անունը ես քեզ բաց չեմ թողնի։ Այդպես պինդ, որ կպնում է վերջը Եղիան, ասում է, դու ինչ կուզենաս։ Ասում է, ես երկու անգամ կրկնապատիկ կուզեմ, որ քո օրհնությունդ, քո օծությունդ իմ վրա գա։ Եվ Տեր օրհնում է եւ ասում է, շատ լավ, եթե որ իմ Եղիան, ասում է, եթե իմ գնալու ժամանակ դու ինձ տեսնես, իմ օրհնությունը քո վրա կգա։ Եվ ասում է, Եղիսեն ամեն ռոպե աչքը պահում էր Եղիայի վրա։ Եվ այդ ժամանակա, որ Աստու այդ օծությունը, այդ ժամին, որ Եղիան բարձրացավ երկինք, Աստու օծություն եկավ Եղիայի վրա, որտեղ ամբողջ ժամանակ իր աչքը իր տերոջ վրա էր, որ իրանից սովորի եւ իր հնազանդվի եւ այդ օծությունը, օրհնությունը ստանա։ Այդ շատ կարեւոր է։ Եվ ուրեմն այստեղ Գեյզին ի՞նչ է կորցնում։ Փոխարեն կպնի Աստու մարդից, կպնի Եղիսեից եւ իր ամեն հրաշները, որ Եղիսեն կատարել էր, ինքը տեսել էր, ականատես էր ելը, բայց դրանք ոչ մեկը ոնց որ իրան չէր ազդե, ինքը դեռ աշխարհի հետևից էր ու հարստության հետևից։ Ուրեմն ինքը ի՞նչ է կորցնում, այն մեծ օծությունը, որ կարող էր գալ իր վրա, ինչպես Եղիայից եկել էր Եղիսեի վրա, Եղիսեից էլ կարող էր գալ Գեյզի վրա, բայց այդ ինքը առհամար արեց եւ այդ չստացավ։ Դիմասը ինչ ստացավ? Բորոտություն։ Պետք է իմանանք մեր կյանքում ինչ են տալիս եւ ինչ են կստանում։ Այդ շատ կարեւոր է, սիրելիներս։ Աստու օծությունը տալիս ենք, բորոտություն են կստանում։ Պետք է ամեն օր մենք մեզ քննենք, որ ինչ ենք տալիս եւ ինչ ենք կստանում։ Այնպես որ Գեյզի չլինենք, սիրելիներս, ամեն օր մենք իմանանք, որ մեր նպատակը կյանքում ինչ է, եւ կարճած մնանք Աստուն եւ Աստու խոսքին։ Մենք ինչի հետևից ենք։ Մենք մեր հավատքի կյանքում։ Մատթեոս 16:24 եւ 25-ը ինչ է ասում։ Այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասաց. «Եթե մեկը կամենում է իմ հետևից գալ, թող իր անձն ուրանա եւ իր խաչն առնե եւ իմ հետևից գա»։ Որովհետեւ ով որ իր անձը ուզե ապրեսնել, կկորցնե նրան, եւ ով որ իր անձը կորցնե ինձ համար, կգտնե նրան»։ Աստու խոսքը ինչ է ասում։ Պետք է մենք մեզ ուրանանք, մեկ, երկու, իր խաչը վերցնենք։ Երբ որ գալիս ենք լավության դիմաց, լավության ենք ուզում, ինչ որ բան մեր համար ենք ուզում, Գեյզի նման աշխարհի հարստությունն ենք ուզում, հենց առաջի քայլը մենք դփչացնում ենք։ Պետք է մեր անձը ուրանանք։ Ձրի առել ենք, ձրի տանք։ Եվ մեր հավատքը չարժեզրկենք, չարժե զրկենք։ Այդ շատ կարևոր է։ Պետք է աշխարհի ձևը թողած Աստու ձևը ընդունենք։ Մեր մտքերը թողած Աստու միտքը ընդունենք։
Եվ ինչու ենք ասել այստեղ։ Շատ հետաքրքիր է։ Մենք ամենս մեզի քրիստոնյա եւ մեզի համատացյալ ենք համարում։ Ինչու։ Եվ ինչու է մեր վիճակը այսպես։ Մենք դադարել ենք լավ կարդանք, լավ հասկանանք եւ լավ կատարենք։ Ասում եմ, եթե մեկը ուզում է իմ հետևից գա, մեկ իր անձը ուրանա, երկու խաչը վերցնե, հետո իմ հետևից գա, արդյոք մենք այդ ենք անում։ Արդյոք մենք ուրանում ենք մեր անձը, թե ամեն նեղության մեջ մենք մեր անձն ենք փայփայում, մեր աշխարհի հետևից ենք, իմիջ այլոց քրիստոնյա էլ կանք։ Արդյոք մենք քրիստոնյա չենք առանց խաչի։ Հարց տանք, հոգևոր մարդը ի՞նչ է, հոգևոր մարդ է նա, որ Աստուծո Սուրբ Հոգին իր վրա իշխանություն ունի, իր մտքի վրա, իր մարմնի վրա, իր ամբողջ էության վրա։ Արդյոք Աստուծո Սուրբ Հոգու զորության տակ ենք ապրում։ Արդյոք Աստու կամքը կատարելը մեզ համար առաջնահերթություն է։ Մարգարեն ասում է, հիմա այս բաների ժամանակն է։ Եթե այն ժամանակ ժամանակը չի ելը, որքան ավելի հիմա, որ ավելի ենք մոտենում Աստու Տեր Հիսուսի երկրորդ գալստյան։ Ասում է, հիմա ժամանակն է, որ հարստություն դիզես, այն ժամանակ հոտ ու արճար ու այսինքն տարբեր այդ բաներն էր օրվա հարստությունը։ Այս օրվա հարստությունը տուն, դաչա, մեքենա, շքեղ մեքենաների ժամանակ է, շքանշանների ու պատվոգրերի ժամանակ է, որ դրանց հետևից վազենք։ Մենք ինչի հետևից պիտի գնանք։ Եղիսեն գնաց Եղիայի հետևից, բայց Գեյզին չգնաց։ Մենք ո՞ր մեկն ենք, մենք Եղիսեն ենք, թե Գեյզին ենք։ Մենք պիտի Աստուն եւ մեր հոգեոր հայրերի կյանքը մեր աչքի առաջ ունենանք, սիրելիներս։ Իրանք մեր ճանապարհը լուսավորում են։ Աստու խոսքը մեր ճանապարհը լուսավորում է, մեզի ապրեսնում է։ Եվ մեզի այդ ուժն է տալիս, որ մեր շրջապատի համար էլ կյանք լինենք, ապրեսնենք, աղ լինենք։ Եվ այդ նեղ ճանապարհն է, այդ խաչն է։ Պիտի սիրներս քննենք ու տեսնենք, արդյոք այն սերը, որ ապրեսնում է մեր մեջ կա, այն սերը, որ բուժում է, այն սերը, որ այդ փոքրիկ աղջիկնակի սրտի մեջ էր, այն սերը, որ այդ զինվորների մեջ էր, որ իրանց տերոջը համոզան։ Եվ այդ սերն է, որ մեզի ապրեսնում է, և այդ մղում է, որ մեր շրջապատի համար էլ կյանք ուզենանք։ Այդ շատ կարևոր է, սիրելիներս։ Մենք պիտի աղ լինենք, Աստու խոսքը ասում է։ Աղը ի՞նչ է, աղը նեխածությունը մեջի ստանում է, չէ՞։ Մենք էլ մեր շրջապատի մեջ պիտի Աստու խոսքը տարածենք, եթե սխալ մի բան ենք տեսնում, ասենք։ Բայց չէ, մենք չենք ուզում նեղություն քաշենք, մենք չենք ուզում փորձության մեջ հայտնվենք, մենք ուզում ենք հանգիստ լինենք, մենք մեր անձն ենք պահում, մենք մեր գլուխն ենք պահում։ Ինչ գործ ունենք, եթե տեսնում ենք մեկը մեղքի մեջ է կամ սխալի մեջ է։ Ինչ գործ ունեմ, ասեմ, ինձ հետ կվատանա, վատամարդ կելեմ, ժողովրդական ասած շառից փորձանքից հեռու, չենք ասում, թշնամություն առաջ կգա, պետք չի ինձ ինչ մի բան ասեմ։ Բայց մենք կանչված ենք աղ լինենք, եթե ամեն տեղ տեսնում ենք մեղ, սխալ, լռում ենք, մենք մեր անձն ենք պահում, ու այդ հակառակը Աստու խոսքին, ասում է, եթե մեկ իմ հետևից գալիս է, իր անձը ուրանա, պետք է լավ կարդանք Աստու խոսքը։ Մենք փոխարեն Աստու խոսքը պահենք, մենք մեր գլուխն ենք պահում, մենք մեր անձն ենք պահում, եթե ինչ-որ տեղ սխալ կա, պիտի ասենք, պիտի աղ լինենք, պիտի լույս լինենք խավարի մեջ։ Եթե մետաղ ինչ-որ բան Աստու խոսքի համեմատ չի, պիտի բերան բացենք։
Պետք է աղշռայլենք։ Եվ այն ժամանակը, որ Աստված գործում է, սիրելիներս, եթե մենք մեր գլուխն ենք պահում, էլ ինչի ենք մեզ քրիստոնյա համարում։ Եվ այդ պատճառ լինում, որ այսօրն ենք հասնում, որ այդքան ասում ենք շարից փորձանքից հեռու, հիմա հայտնվել են ճիշտ շարի և ճիշտ փորձանքի մեջտեղը, այդպես չի ազգովի։ Իրական քրիստոնյան իր անձը ուրանում է, իր գլուխը չի պահում, Աստու խոսքն է պահում։ Եվ իրա խաչը վերցնում է, խաչը նեղ ճանապարհն է, խաչը փշոտ ճանապարհն է, խաչը դժվար ճանապարհն է։ Պիտի սերը գործի մեր մեջ, սիրելիներս։ Այդ փոքրիկ աղջիկը արդյոք չէր կարող մտածել, որ ինչ գործ ունեմ, դե մատ փոքրիկ աղջիկ եմ։ Կարող է, եթե տիկնոջս ասեմ, ասի, դու ինչ գործը տա, դու մեր փոքրիկ գերի աղջիկ ես, եթե ճիշտ ես ասում, դու Աստվածը թող քեզ փրկեր։ Կարող էր ասեր այդ տիկինը, չէ, կարող է այդ աղջիկը մտածեր, որ իր տիկինը կարող է այդ ձև ասի, բայց սերը գործեց իրա մեջ, չի մտածել իր անձի մասին, մտածել է տիրոջ անձի մասին։ Այսօր մենք մեր համար ենք լավն ուզում, ոչ թե դիմացիների համար։ Այդ աղջիկը եթե չխոսեր, լռեր, ինչ կելեր, ոչ մի բան, ինչ որ կար հենց այդպես կմնար, բայց երբ որ այդ փոքրիկ աղջիկը խոսեց, երկու թագավորություն շարժեց։ Կամ զինվորը ինչ պիտի վախենար, ասեր, ինչ գործ ունեմ, կարող է տերս ասի, այդ ես պիտի քեզի հրաման տամ, թե դու պիտի ինձի ասես ինչ անեմ, դեն չի, զինվոր է, այն իրա զորագլուխն էր, զորագլուխն է զինվորին հրաման տալի, եթե զինվոր է, ձև մտածեր, պիտի լռեր, բայց անգամ այդ բան, այդ էլ որ մտածեր, էլ այդ ռիսկին գնում է, այդ դժվարությունը ընդունում է, որ իրա տերը չհամոզի, բայց այսօր չէ, մենք մեր գլուխն ենք պահում, փոխարեն Աստու խոսքը պահենք։ Եվ այդ ալինում, որ այս օրն ենք ասում, սիրելիներս։ Մենք որքանով ենք համոզում, եթե մեկին մեղքի մեջ ենք տեսնում։ Արդյոք այն փարիսեցու նման ասում ենք, «Փառք ես Տեր Աստված, մենք սրանց նման չենք»։ Տենց ենք անում, թե սրտավորեն մոտենում ենք, աշխատում ենք ինձ ինչ-որ ձևով օգնենք, իրան համոզենք, իրան տանենք դեպի հորդանան, դեպի ապաշխարություն, դեպի մկրտություն, դեպի փրկություն։ Թե փարիսեցի նման ասում ենք, «Փառք ես Տեր Աստված, մենք այս մաքսավորի նման չենք»։ Շնորհակալ ենք լինում։ Պիտի մենք մեր անձը ուրանանք և մեր խաչը վերցնենք։ Այսօրվա մեր խնդիրը հենց այդ է, սիրելիներս, որ ոչ մենք մեր անձն ենք ուրանում, ոչ էլ այդ նեղություններն ենք ուզում կրենք։ Աղոթենք Աստուն, սիրելիներս, որ իսկականից Աստու խոսքը ուշադիր լսենք, ուշադիր կարդանք և իսկականից գործ կդնենք։ Փառք Տիրոջը, թող Տերը բոլորիս ողորմություն անի, զորություն տա, իր Սուրբ Հոգին մեկ առ մեկիս վրա լինի, որ ինչ որ կարդում ենք, կարողանանք Աստու Սուրբ խոսք, Սուրբ Հոգու զորությամբ մեր մեջ իգործ դնենք։ Հիսուսի անունով, ամեն։